Բարև ձեզ։ Լավ եք։ Շատ։ Ո՞նց է գործերը։ Նորմալ։ Մենք ավելի լավ ենք։ Բա իհարկե կա։ Իմ ձեռքով, բայց որ չկպնի։ Կկպնի։ Ահա, ասես էլ ունի շատ քաղաքական, պարզ հայացք։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Ես հարց ունեմ։ Համեցեք։ 3 տղա ունեցողներին։ Եկեք մի հատ առաջ։ 3 տղա ունեմ, երեքն էլ ամուսնացնելու եմ։ Ծրագիր չունեք այդպիսի էլի, ասենք որ Որ ինչ անենք։ Կարողանանք ամուսնացնենք։ Ամուսնացնելու ծրագիր չունեմ։ Աղջիկ ամուսնացնել։ Ամուսնացնելու։ Չէ, պարոն վարչապետ, ես ուզում եմ իմանամ, ասենք 3 տղա ունեմ, երեքն էլ ամուսնացնելու եմ։ Այդպես ծրագիր եմ ուզում, Ինչ ծրագիր։ Ամուսնացնեմ, տեղավորեմ։ Ինչ ծրագիր։ Քանի ապահովենք։ Ինչ ծրագիր։ Քանի տարեկան է։ Մեծը 30։ 30 Երեխա ունեցող ընտանիքների բնակապահովման։ Չէ, չէ, մի րոպե, մայրիկը 30 տարեկան տղաների մասին է խոսում։ 30 տարեկան տղաները 25, մեծը 30։ Պետք է աշխատեն։ Կարպից, կարպից են։ Պետք է աշխատեն, պետք է սիրահարվեն, ամուսնանան։ Կառավարությունը ինչ անի։ Իսկ